Պարոն Սահակյան, շնորհակալություն, որ մեզ հյուրընկալել եք։ Այս օրերին սահմանադրական դատարանում տեղ են ունենում նիստեր անվավեր ճանաչելու հետ կապված արդյունքների, վստահ եմ հետևում եք այդ գործընթացին։ Ինչ տպավորություններ ունեք և ինչ ակնկալիքներ։ Կարծում եմ, որ բուրըն տեղաշարժերի խնդիր ունի մեր երկիրը։ Ինչ ընդդիմությունը ասում է կոշտ ենք լինելու, չմտածելով, որ այսօր կոշտ ընդդիմություն պետք չի, այսօր հայրենիքն է պետ պաշտպանել։ Մեր ամբողջ խնդիրը կայանում է այդտեղ։ Սովորաբար, երբ ասում են կոշտ ընդդիմություն, իշխանությունը վերցնելու և այլ և այլ խնդիր ունի, կոշտից էլ կոշտ է պետք։ Փաստորեն ամբողջ միջազգային հանրությունը մեր պետությանը, եթե դա կա, ընդ որում չի ցանկանում որևէ խնդրի մեջ խորանալ։ Մենք երկրորդական, երրորդական, տասերորդական պետություն ենք այսօր, բայց դա չի նշանակում, որ հենց այդպես էլ պիտի կարողանանք առաջ գնալ։ Բնական է, սահմանադրական դատարան ներկայացրել են յուրաքանչյուրը, նաև այն բոլոր պրոբլեմները, որ եղել են ընտրությունների ընթացքում։ Իհարկե բոլորս էլ գիտենք, թե ընտրությունների ժամանակ ինչեր են կատարվել, ինչքան փողեր են ծախսվել, բայց չենք կարողանում փաստել դա։ Այ եթե իշխանություն լինենք, շատ հեշտ կլիներ այդ ամեն ինչը փաստել։ Մարդիկ վախեցած են, մարդիկ չեն կարողանում խոսալ։ Գիտենք բոլոր պատմությունները, բայց կարծում եմ պիտի կարողանան Արամ Արթևանյանի և Դավիթ Հարությունյանի խոսակցությունները լսել։ Դավիթ Հարությունյանը խոսում էր մեր երկրում պետական վնասներ պատճառած մարդու մասին, որը իրավունք չուներ երկրորդական վարչապետ լինել, որը մինչև այսօր էլ գնում է այդ ճանապարհով, իսկ Արթևանյանը պնդում է ընտրական խախտումները։ Ես կարծում եմ, որոշակի դիրքորոշում ցույց կտա սահմանադրական դատարանը, բայց այն, ինչ որ սպասում եմ, դա շատ դժվար է այս պայմաններում, այս մոտեցումներում։ Մարդը եկել է իշխանության, մինչև այսօր թաթեր է կտրում, չգիտեմ, ուրակ է բանացնում, մուրճ է բանացնում, մարդկանց փռում է գետին և այդպես էլ գնում ենք առաջ։ Մենք գնում ենք սահմանադրական ճանապարհով։ Պարոն Սահակյան, այն ամենը մեր իշխանությունները, իբրև թե մեր իշխանությունները սահմանադրական ճանապարհով չեն գնում, ոչ սահմանադրություն, ոչ օրենքներ։ Եվ մեր ժողովրդի այն մասը, մեծ մասը, մոտ 40-50%-ը չմասնակցեցին ընտրություններին, և մոտ 300-400 մարդիկ դեմ եղան։ Սա վախի ազդեցության տակ է գտնվում։ Դուք պատկերացնում եք, ամբողջ Սյունիքը պաշարել են, Գեղարքունիքը պաշարել են, և այլ, և այլը, և այդ մարդկանց մի մասը քվեարկում է, թե ինչի համար է քվեարկում, ում համար է քվեարկում, վերջի ինչ-որ մեկը պիտի պատասխան տա այս 44 օրվա պատերազմին, մեկը պիտի ասի, որ ես եմ մեղավոր, կամ մենք պիտի կարողանանք մեղավորին ճշտել, չնայած մենք ճշտել ու վերջացրել ենք, դեռևս այդ հարցը չի քննարկված։ Ուրախանում ենք, որ Ռուսաստանը կարողանում է նաև իր շահերը պաշտպանելով որոշակի չափով պաշտպանել Հայաստանին։ Այսօր էլ արդեն Գեղարքունիք, այսօր է Սյունիք, իր զորաբանակներն այդտեղ ադրում։ Սմարտիկ չեն մտածում, որ պետությունը պետություն է, երբ որ բանակ ունի։ Եթե դու բանակ չունես, պաշտպանության, ինքնապաշտպանության վիճակներ չես ստեղծել, քեզ որևէ մեկը բանի տեղ չի դնելու, և այդպես էլ որևէ մեկը մեզ բանի տեղ չեն դնում։ Չնայած մեր կապերը այնպիսին են, որ մենք նաև միջազգային կառույցների հետ ենք աշխատում, այն մարդկանց հետ, որ տարիներ շարունակ կարողացել ենք համագործակցել, բայց միևնույնը պետական առումներով
որևէ պետություն չկա, որ Հայաստանին կարողանա ինչ-որ բանի տեղ դնել, բայց ինչպես պետք է բանի տեղ դնի, եթե իշխանություն չունես, եթե պետությունը թանկած վիճակում է, եթե ոչինչ չի արվում, իհարկե այսօր էլ ասֆալտը շարունակում է, մարդիկ մտածում են ասֆալտ տանելով պետությունը պետք է կառուցեն, չմտածելով որ այն ասֆալտը որ անում են, դրա 10-նապատիկ 20-նապատիկ այդ ասֆալտները արել են իշխանությունները, բայց ասֆալտը երբեք ցուցիչ չեն դարձրել պետության զարգացման համար, ոնց պիտի զարգանա այս պետությունը, շոշիում էին ասֆալտ անում եւ ի վերջո հանձնեցին։ Գիտեք, դա մեր ազգի ամենավտանգավոր երևույթն է, Շուշին դա մեր մշակույթի, կուլտուրայի ամենակարևորագույն գործոններից մեկն է եղել դարեր շարունակ։ Շուշին պիտի մերը լինի, պիտի կարողանանք ինչ-որ քայլեր կիրառենք, պիտի կարողանանք նոյեմբերի 9-10-ին ստորագրված այդ գրությունը մինչև վերջ ուսումնասիրել, ներկայացնել ամբողջ աշխարհին, քաղաքական պրոցեսները ստեղծել, բայց ո՞վ պիտի ստեղծի։ Քաղաքական գործիչներ չկան այս իշխանության մեջ եւ չկան մարդիկ, որոնք տիրապետում են պետական կառուցվածքին։ Մեր պայքարը հետեւյալն է, որ պիտի գան մարդիկ, որոնք կարողանում են ճանաչել պետությունը, որոնք կարողացել են իրենց ապրած կյանքով մեծ առաջադիմություն ապահովելով մեր պետության համար, որոնք կարողանան առաջ տանել։ Այս է մեր խնդիրը։ Մենք անընդհատ սկսել ենք խոսել Նիկոլ, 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 ինչ ասես չենք ասել, էլ կապիտուլանտ, էլ չգիտեմ թշնամի, մարդիկ ինչ ասես չեն ասում։ Իհարկե ըստ երևույթին այդ ճանապարհով են գնում, որը ինչ-որ չափով նաև տեղին է։ Նիկոլը հետևանք է, մենք այսօր կռվում ենք Թուրքիայի հետ, եւ այդ կռիվը որոշակիորեն հնարավոր դարձնել համաշխարային կամ աշխարհի մասշտաբով, դա քաղաքական ուժերի գործն է։ Սպարապետ Վազգենը ասում էր, որ պատերազմը ոչ մեկիս համար սիրելի չէ, բայց դա նաև մեր իրավունքն է։ Մենք չենք գնում, մենք չենք ուզում պատերազմ լինել, մենք այն ժողովուրդ ենք, որ երբեք ու երբեք որևէ պետության ազգի նկատմամբ թշնամություն չենք վարել, միշտ թշնամիները դրսում են ծնվել, այսօր էլ նոր նույն իրավիճակն է։ Մենք պիտի կարողանանք հաղթահարել այդ ամեն ինչը։ Պան Սահակյան, այո, բայց ընտրությունների արդյունքների պատկերը բոլորովին այլ էր, ի վերջո դրա մեղավորը ժողովուրդն էր իր սխալ ընտրությամբ, թե ընդդիմությունը իր, այսպես ասած, պարակտվածությամբ։ Ընդդիմությունը երբեք պարակտված չի եղել, նա իր խնդիրը կատարել է, կատարելու է նաև իր խնդիրը։ Մենք այսօր պատերազմում ենք ոչ թե թուրքացած հայերի դեմ միայն, որը սարսափելի է մեր համար, մենք պայքարում ենք Թուրքիայի դեմ, իսկ դա բավականին ընդլայնում ունեցող պետություն է։ Այդ պայքարի համար պիտի կարողանանք համատեղել մեր ուժերը եւ մեր քաղաքական մոտեցումներով որոշակի խնդիրներ լուծել հայերի համար։ Դուք պատկերացնում եք, այս հայ ժողովուրդը մի օր տեսնի, որ Երևանում թուրքեր կան, իհարկե ես դա չեմ էլ սպասում, որ դա այդպես պիտի լինի, հայ ժողովուրդը դա չի կարող տանել։ Մտածում եք հետևյալի մասին, հազարավոր զոհեր, չգտնված մարդիկ, որոնք կործանված վիճակում են, գերիներ, եւ հիմա այս իշխանությունները մտածում են, որ իրանք հզոր են, այդ հազարավոր սպանությունները, կորած մարդիկ, այդ գերիները, սա Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են արել, մարդը ինչքան պիտի
Չեմ ուզում այդպես դում դուրակ համարել։ Անիմաստ խելք ունենա, որ հիմարություններ դուրս տա եւ իր ժողովրդի մի մասը երեխուտ տարել են խեղտամահեն արել պատերազմի ժամանակ։ Դու էլի պաշտպանում ես այս իշխանություններին։ Մենք միշտ մտածում ենք գտնենք մեղավորներին եւ պատժենք։ Մեղավորը պարզ է արդեն, ամբողջ ժողովուրդը դա ասում է։ Նույնիսկ նրանք, ովքեր ձայն են տվել այս իբրև թե նոր իշխանություններին, նրանք էլ են համարյա թե նույն ձևի մտածում։ Մի մասը իհարկե թուրքացած հայեր են, մյուս մասը այսպես մինչև վերջ չի կարողանում իր տեսակետը արտահայտել։ Մեր ամբողջ ժողովուրդը քաղաքական գործիչ է դարձել։ Հերոստացույցը միացրեք, տեսեք ովքեր են խոսում քաղաքականությունից։ Ժողովուրդը պիտի կարողանա ընտրել ազգային ժողով, որի շնորհիվ ստեղծվում է մեր իշխանությունը, բայց մեր ժողովուրդը դա բոլորը խորհուրդ են տալիս։ Այդ քիչ առաջ դուք էլ ասացիք, ընդդիմությունը մեղավոր չի, ընդդիմությունը ինչ է արել, հավաքն է արել, կարողացել է շատ մարդիկ հավաքել, եւ հիմա էլ մեզանից կախված չէր այս ընտրությունները, իմիջայլոս այս ընտրությունները իրավունք էլ չկար, որ պիտի աժում լիներ, մենք ասում ենք մի տարի հետո թող լինի։ Առավել ևս մենք այն քաղաքական ուժն ենք, որ բոլորս հիմնականում դեմ ենք մասնակցել այս ընտրություններին։ Պարոն Սահակյան, այն օրերին, երբ վրաններում հանրապետականի երիտասարդները հա պայքարում էին, կողքի վրաններում հենց մարդիկ պատրաստվում էին ընտրություններին, նույն ընդդիմադիր շարքերից, հա։ Չեք կարծում, որ հենց այստեղ է նաև մեղքի բաժինը։ Երբ ասում են գնում ենք ընտրություններին, պիտի մասնակից դառնան ընտրություններին, իսկ մենք չենք ուզում մասնակցենք։ Մենք մտածում ենք, եթե չմասնակցենք, էլի քաղաքական ուժեր կլինեն, որ չեն մասնակցելու։ Մենք ժամանակից ուշ կարողացանք ինչ-որ ձևով համակերպել, որ մասնակցենք ընտրություններին, մտածելով, որ որոշակի դիրքորոշումներ կունենանք։ Կարծում եմ դա էլ է ճիշտ է, որովհետև ընտրությունների արդյունքը դա է։ Իմիջայլոց ասեմ ձեզ, մարդիկ մտածում են, մենք շատ ենք, ենթադրենք այս չեղած քաղաքական ուժը, որ 71 ձենեի թրթե համարել, իրենք շատ են եւ այլ եւ այլ։ Իրենք չեն մտածում, որ ազգային ժողովը կարողանում են ղեկավարել 10, 12, 15 պատգամավորներ։ Մնացածները իհարկե խոսում են, այնեն մի մասը չի խոսում, հետո զորով խոսացնում ես, խոսում են հենց այնպես, բայց լրիվ քաղաքական կուրսը ազգային ժողովի 10-15 պատգամավորներ են կարողանում իմի բերել եւ բոլոր հարցերը ներկայացնել։ Միշտ հենց մտնում են ազգային ժողով, ասում են ես քաղաքական գործիչ եմ։ Դու քաղաքական գործիչ չես, դու պետք է քաղաքական ճանապարհ ասես։ Քաղաքական գործիչ նշանակում է դու փաստերը ունես, ասում ես, եւ այդ փաստերի հիման վրա արտահայտում ես քո հետագա մտքերը։ Իսկ այդպիսի քանի մարդ ունեք այս գնացած ազգային ժողովում, ովքեր են դե քաղաքական գործիչները։ Դուք իհարկե կարելի է մատերի վրա մի քանի հոգու հաշվել։ Դուք կարող եք ասել, ովքեր էին այդ քաղաքական գործիչները։ Ես օրինակի համար, երբ շատ բազում տարիներ, մոտ 23 տարի ազգային ժողովում եմ եղել, ես այդպիսի բան չեմ տեսել, որ ազգային ժողովը այդքան սնակ լինի։ Ինչ որ մեկը վեր կենա, սկսի գովեր թուրքերին, ինչ որ մեկը ոչ ժողովրդի հավատամքին արժանի խոսքեր ասի եւ մտածի, որ ինքը ժողովրդի ներկայացուցիչ է։ Չենք ունեցել։ Պարոն Սահակյան, այս պահին ես գտնում եմ, որ ընդդիմությունը իր գործը պիտի կատարի։ Իհարկե, երբ ասում եմ պիտի կատարի, չեմ ուզում ասել, թե ինչպես պիտի կատարի, որովհետեւ ազգային ժողովը պիտի սկսվի եւ պիտի հնարավորին դեպքում քաղաքական ուժերը ընդդիմադիր այնպես անեն, որ ազգային ժողովը հնարավորություններ ստեղծի այն համոզմունքների համար, որ քիչ առաջ խոսում էին։ Այն ամենայնիվ կողմ եք, որ մանդատները վերցնեն
այն ընդդիմությունը, որը այսօր ստացել։ Եթե մանդատները չվերցրեցին, մնացին փողոց, մտածում եք վաղը, եթե միտինգ լինի, այս ժողովուրդը հավաքվելու է ընտրություններից հետո։ Դա ընտրություններից երկար ժամանակ պիտի անցնի, որ ժողովուրդը սկսի հավաքվել, այսինքն ոչ թե չի ուզենա հավաքվել, այլ իրավիճակն է այդպիսին։ Մանդատները պիտի վերցնես, որպեսի հանձնաժողովների, որ իրավունքները ընդդիմադիր մաս ունի, կարողանա հանձնաժողովները նախ և առաջ բացահայտի 44 օր տևած պատերազմի մեղավորը ով է։ Հանրապետական կուսակցության գործադիր Մարմինը իր վերջին նիստի ժամանակ նշել էր, որ օրակարգային թիվ 1 հարցը շարունակում է մնալ կապիտուլյանտի վարչակազմի իշխանազրկումը։ Իրավական ճանապարհով սա հնարավոր համարում եք, թե այն ամենայնիվ լուծումը դինելու է փողոցը բանսարի։ Իրավական ճանապարհով անհնարին է, որովհետև նա հետևանք է։ Ինչ որ դրսից ասում է, ինչ որ Ալիևն ասում է, կամ Թուրքիան ասում է, նա էլ կատարում է։ Նա իր կամքով գնացող չի, բայց ելքեր կան, մենակ ազգային ժողովը չի և մենակ փողոցը չի։ Ինչ մտածում եք, մի օր մենք պիտի տեսնենք թուրքերը Հայաստան են մտել, ուրիշ ելքեր չունենք մենք։ Եթե մարդիկ մտածում են ելքեր գտնեն, թող մի փոքր պատմությունը ուսումնասիրեն, ոնց եղավ, որ հայ ժողովուրդը մինչև այսօր եկել է և այսօր էլ պետություն ունի։ Պարոն Սահակյան, այն ժամանակ նժդեհ ունեցանք, հիմա Սյունիքում ունենք մի նոր նժդեհ։ Գիտեք, նժդեհը ամենամեծ գաղափարախոսն է, որ մեր ազգային տրամաբանությունը, եղած տրամաբանությունը կարողացավ իմի հավաքել և մատուցել ազգին, և որպես զորակոկան, և որպես գաղափարախոս։ Դուք մի մտածեք, միգուցե նժդեհ չունենք, բայց նժդեհի նման մարդիկ ունենք, որոնց հարկավոր է չվախենալ, որոնք պիտի խոսան։ Երբեմն հեռուստատեսության մարդիկ եմ տեսնում, որտեղ տեսնում եմ, սրանք վառապացույցն են մեր ժողովրդի, բայց այդ մարդկանց էլ բանի տեղ դնող չկա, մեկ նժդեհով չես կարող հաղթել։ Նժդեհի գաղափարախոսությամբ կարող ես հաղթել, բայց մի հոգով որևէ մեկը չի կարող հաղթել, պետք է միասին լինել։ Նժդեհի գաղափարախոսությունը այսօր ամենահանդրաժեշտն է, մենք պիտի կարողանանք օրինակ վերցնել նրանից։ Նժդեհի շատ գրքեր ունի, որոնց մեծ մասին տեղյակ է Մուշեղ Լալայանը։ Իմիջիայլոց Մուշեղ Լալայանը կարծում եմ հանրապետությունում մինչև վերջ իմացող և նաև մատուցող ազնավորություններից մեկն է նժդեհի, և ոչ միայն նժդեհի։ Բայց ես հիշում եմ 90-ական թվականների, երբ նժդեհի անունն էինք տալիս, 93-95, մարդիկ ծիծաղում էին մեր վրա, ասենց ինչ է խոսում, ի՞նչ նժդեհի, ի՞նչ բան։ Այսօր հիմա մեզնից առավել շատ են տալիս, չմտածելով, որ նժդեհի անունը շատ տալով չի, նժդեհի նման պիտի մտածես և առաջ գնաս։ Երբեք չհավատակ, որ մեր ժողովուրդը պարտության ճանապարհով է գնալու։ Գիտես, սա պիտի համարել մեզ համար ամենավտանգավոր ժամանակաշրջանը, բայց սա վերջը չի։ Էլ ինչ պետք է լինի, որ սթափվեն, պարոն Սահակյան, էլ ինչ պետք է լինի, որ սթափվեն, հա, այս մեծ ողբերգություններից հետո։ Դուք ուզում եք ես իմ կարծիքն ասեմ։ Այո, ես իմ կարծիքը չեմ ասելու, դրանք մարդիկ են, որոնք այդ կարծիքի հետևից գնալու են, չեմ ասում հակասահմանադրական, բայց բազմաթիվ ձևեր կա։ Այդ բազմաթիվ ձևերը նաև կրկնվել են այս ժամանակահատվածում, այն մտադրությունը, որ ունեինք, մարդիկ չմոտեցան այդ մտադրությանը, սկզբից շատ լավ ընդունեցին, բայց այն ժամանակը եկավ, ամեն մեկը գտավ իր տեղը, գնաց իր տեղը, հաջորդ օրը նորից եկան միտինգների։ Ով քարքցեց ընդդիմության միասնության վրա, պարոն Սահակյան, 6-7 ամիս կարծես բոլորը հաշտ համերաշխ պայքարում էին փողոցում ընդդեմ կապիտուլյանտի։ Եթե այդ փողոցի պայքարը չլիներ, այս ընտրությունները այս ձևի էլ չեր անցնի,
այդ փողոցի պայքարի շնորհիվ էր։ Այսինքն այդ պայքարը անընդհատ ասում էր մեր, որ մենք սահմանադրությամբ, մենք կորեկներով ենք առաջ շարժվում և այդպես էլ առաջ էր շարժվում։ Հետո մի մտածեք, մեծ ամբոխ է, յուրաքանչյուր իր կարծիքն ու իր մոտեցումներն ունի։ Չեմ կարծում, որ որևէ մեկը եկել է և ընդդիմության աշխատանքները կարողացել է ծուռ ուղղությամբ տանել։ Միգուցե թերություններ ունեցել են։ Ցանկացած երևույթ, երբ առաջ է ստանում, միշտ էլ թերություններ է լինում, բայց այս ժողովուրդը պիտի իմանա, եթե ուժ է ստեղծում, ուժի դեմ նորից ուժ է ստեղծում, իսկ այդ ուժը մեր ժողովրդի ակնհայտ մարդիկ են, այսինքն նրանք, որոնք իրենց զգում են հայ, ընդունում են գաղափարախոսությունը, ընդունում են այն արժեքները, որոնք դարեր շարունակ մեր բավականին լուրջ առաջնորդները կարողացել են մեր ժողովրդի համար ստեղծել և սերունդ է սերունդ տեղափոխվել է դեպի մեզ։ Մենք այդ ճանապարհով պիտի գնանք։ Երբ հարցնում եք, ինչ պիտի լինի, ես այնքան ուղիներ գիտեմ, այնքան ճանապարհներ գիտեմ, բայց հիմա ասելով չի լինի դա։ Դա պիտի թիմը կարգավորվի և թիմը ինքը որոշի։ Մեր մոտ դարձել է հետևյալը, որ մի մարդը ամեն ինչ կարա անի, մի մարդը չի կարա երկիր ղեկավարի, մի մարդը չի կարա անընդհատ պաշտոն ունենա, մի մարդը չի կարա իր պաշտոնը ամենավերջին տեղը հատկացնի, դա բոլորը իրար հետ են անում։ Եթե մեր պետությունը ինչպես մինչև այսօր Լևոնից սկսած արել ենք, փաստորեն ստեղծել ենք պետական բոլոր կարգավիճակները, այդ կարգավիճակները անելու համար մարդիկ են պետք։ Այսօր մեկը չգիտեմ ինչով ազբաղվում, մեկը տենում ես մարսպետ դարա։ Մի տարվա մեջ 5 հատ մարսպետ է փոխվում։ Նույնիսկ ունենք պաշտոնյա, ով ամիսը մեկ է նոր պաշտոնի նշանակվում, Արգիշտի Քյարամյանը այս իշխանության անփոխարինելի կադրն է դարձել։ Գիտեք, ես չեմ ուզում խելառությունների մեջ մտնել, ես խոսում եմ մեր ապագայի համար։ Դրանք էլ չգիտեմ ինչ մտայնություն ունեն, ովքեր են իրանք, ինչ քաղաքական գործնեություն են կատարել, այդ բոլոր խնդիրները պիտի թողել հետագայի համար։ Այսօր մեկ խնդիր ունեն մեզ համար, Ղարաբաղ, Հայաստան, Հանրապետականի համար, Ղարաբաղ և Հայաստան, այս երկուսը պիտի միասին լինեն։ Եթե Ղարաբաղը այդ վիճակի մեջ գցեցին, դա շատ ծանր արժեք էր հայ ժողովրդի համար, ոչ միայն հայաստանցիներին, բայց ինչ պիտի անեմ մեր Սփյուռքը։ Սփյուռքը արդեն տեսավ, որ պետություն ունի և մտածում էր ինչ անի, որ պետական գործերին մասնակցի, որ երկրում ապրում էր, նաև գիտեին, որ այս ինչ պետության քաղաքացին է։ Այս պարագայում նրանք էլ գնալով երկրորդական մարդիկ են դառնալու։ Եթե չունես պետություն, չունես ազգային ոգեշնչում, բնականաբար ոչինչի հասնել չես կարող։ Իսկ երբեմն ինձ էլ են հարցնում, օրինակի համար ձեզ կարող եմ ասել, ոչ մի բանի մի խառնույ, բայց հայի կոչում ունեցեք, հայոց լեզվով և հայ մարդու կոչում ունեցեք։ Կկարողանաք խառնվել, խառնվեք, չեք կարողանա, դուք են զինվորն եք, որը ոտքի վրա եք, մի մտածեք, զինվորը ավելի մեծ բանը անում, կասնեք գեներալները, մանավանդ այսօրվա գեներալների մեծ մասը, եթե պատերազմի ժամանակ ընկրվող գեներալներին, եթե Ռոբերտ Քոչարյանը, Սերգ Սարգսյանը նույնիսկ այդ պայմաններում գնացել էին միավորվեն, որպեսզի խնդիր լուծեն, նրանց էլ փաստորեն այնպես արեցին, որ իրավունք չունեն, որովհետև իրանք են։ Ժողովուրդը Մեղրի քաղաքապետին հանել են, ընդեղ ասում են, եթե այսպես պետք լինի, մենք կթողնենք մեր տարածքը, կթողնենք, կհեռանանք։ Ես նայում եմ և մտածում եմ, բայց ես այդ օրն եմ գցում, որ այդ տարածքը թողնենք, հեռանանք։ Ում եք հիմա դա, ում համար եք բողոքում։ Ձեզ այդ վիճակն են գցել։ Եվ ամբողջ Սյունիքը այդ վիճակով է գնալու։
Պարոն Սահակյան, ինչու այն ամենայնիվ 17 քաղաքական ուժերի այդ ձևաչափը չաշխատեց մինչև վերջ եւ Վազգեն Մանուկյանի վարչապետի թեկնածու առաջադրելու այսպես ասած սցենարը չաշխատեց։ Դե աշխատելու համար պետք է Վազգեն Մանուկյանին ազգային ժողովը ընտրեր, որպեսզի Վազգեն Մանուկյանը աշխատեր։ Իսկ ես այդտեղ 17 կուսակցություններ չեմ հիշում, 5 կուսակցություն եմ հիշում, որ գոյություն ունի, 6 կուսակցություններ։ Այսինքն մարդիկ կուսակցություն են բացել, մարդ ունեն, չունեն, դեռևս չգիտեմ, ունեն թե չունեն։ Եվ այս ընտրություններին 26 ուժեր մասնակցում էին ընտրության։ Դու պատկերացնում ես 26, դա դիտման պարած բան էր։ Այսինքն դրանց մեծ մասը եւ միջև այսօր է գնում են հաշտ ու խաղաղ, ասում են, որ մենք կօգնենք ձեզ։ Դրանք մեր պետությանը վարկաբեկող խնդիրներ են։ Եթե պետության մեծ մասը 75%-ը տարել են, հիմա արդեն Հայաստանի վրա են հարձակվել, այդ մարդիկ պիտի ներողություն խնդրեն ու թողնեն հեռանան։ Եթե չէ, ուրեմն պայքարը կշարունակվի։ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան տանդեմը, եթե միասնաբար գնար ընտրության, ավելի քիչ ձեներ կունենայինք, պարոն Սարգսյան։ Ավելի քիչ ձեներ կունենայինք նախ, բացի դրանից մենք չենք ուզում մասնակցենք ընտրության։ Չենք ուզում ոչ թե մենակ մենք, այլ որևէ մեկը չմասնակցեր ընտրության։ Ասում են, գիտեք, եթե չլներ այս բանը, էլի 5-6 կուսակցություններ, որոնք մարդեր չունեն, կմիանային ընտրությունը կլիներ։ Թող 3-4 կուսակցություններ միանային ընտրությունը թող լիներ, որը զրոյական ընտրություններ է լինելու։ Պատիվ ունեմ Դաշինքում, այսօր հանրապետական հայտնի գործիչներից Տարոն Մարգարյանն է փաստորեն պատգամավոր դառնում։ Տեսնում եք նրան որպես ընդդիմադիր պատգամավոր, պարոն Սահակյան։ Իհարկե տեսնում եմ ընդդիմադիր պատգամավոր, որովհետև նա բավականին զորեղ ընտանիքի ազնավորություն է, բնականաբար տեսնում եմ այդտեղ, բայց ասեմ քեզ, որ Տարոն Մարգարյանը ավելի շուտ շատ լավ կլիներ Երևանի քաղաքապետ լիներ, քան լիներ ազգային ժողովում, եւ կարծում եմ դա այն խնդիրը չէ, որ անպայման պատգամավոր է դարձել, եւ պատգամավորությունը երկրորդական բան է, շատ զորեղ է, շատ նորմալ է, ինքն էլ հանդես կգա, այդպես չի։ Բացի իրենից, հանրապետականը նաև 3 թեկնածուներ ունի, նաև Վանեցյանի խումբը, 7 թեկնածու, որից 4 թեկնածուները մերոնք են, հանրապետականներ են, այսպես ասեմ, բոլորն են մերոնք, բայց այդ 4-ը հանրապետականներ են։ Ներդաշնակվեց հայրենիք կուսակցությունը հանրապետականի հետ, թե դեռ հակասություններ կան, պարոն Սահակյան։ Չեմ տեսել որևիցե հակասություն։ Ինչ պետք է հակասություն լինի։ Շատ նորմալ է, հանդիպումներ է լինում, հիմա էլ աշխատում են, այն խնդիրները, որոնք կապված են խորհրդարանի հետ, բոլոր պատգամավորները աշխատում են այդ ուղությամբ։ Երբ սա խոսում եմ, մարդիկ մտածում են, էդ ինչ կա, որ խորհրդարանը գնացիր, ելույթ կունենաս, այդպես չի։ Խորհրդարանը պիտի ճանաչես, որպեսզի հնարավոր լինի և ելույթդ լսեն, և քո գործը առաջ տանես։ Հիմա այդ խնդիրների վրա ենք մենք։ Այսինքն նրանք, ովքեր գնացել են խորհրդարան, բնականաբար կուսակցություններում կամ կուսակցությունում պարտադիր կարգով քննարկվելու է խորհրդարանի հիմնական օրենքները, և յուրաքանչյուրը իր դերակատարումը պիտի ունենա։ Պարոն Սահակյան, դուք ամենագլխավոր պաշտոններն եք զբաղեցրել ազգային ժողովում, և նախագահ, և իշխող խմբակցության ղեկավար, հիմա լինելու է Ալեն Սիմոնյան, Հայկ Կոնջորյան, ինչպես եք պատկերացնում ազգային ժողովի 8-րդ գումարումը։ Չեն դառնա քաղաքական գործիչներ, կմնան նույնը։ Ինչ կարելի է սպասել առաջիկա գործընթացներից։ Չգիտեմ, արդեն հիմիկվանից սկսել են, հա, կանխատեսել թեժ աշուն եւ այլն եւ այլն։ Դուք իմիջիալս կարող եմ շատ հերթով բաներ ասել,
բայց խորհրդարանը թող սկսվի այդ ժամանակ այն խնդիրները որ կան ասենք ասում ես իրանք են լինելու ասում եմ նրանք չեն կարող քաղաքական գործիչ լինել նախ չեմ ճանաչում ովքեր են ինչ են որտեղ են մեծացել ինչ գաղափարախոսություն ունեն այդքան ժամանակ խորհրդարանում են համենայն դեպս ինձ համար պարզ չդարձավ թե դրանց դասիրակությունը որտեղ է եղել որ կողմի վրա են ում կողմից են ինչ են անում այդպես խորհրդարան չի լինում կարող է վատ մարդիկ են կարող է շատ լավ մարդիկ են բայց խորհրդարանի բան չեն Պարոն Սարգսյան, ինչու աշխարհը այդպես հեշտ համաձայնվեց այս իրավիճակի հետ, հա, եւ շտապեցին նաեւ շնորհավորել այս իշխանության վերարտադրելու համար։ Որովհետեւ պետություն չունես, պետություն եթե չունես, այդ մասին պետք է չմտածես, ոչ որևէ մեկը չի գալու կողքդ կանգնի։ Դու պետություն չունես։ Եթե պետություն չունես, ի՞նչ անեն, շնորհավորեն։ Կարքա պետական միջոցառումներ, հա, մարդիկ շնորհավորում են։ Եթե սա չլիներ, մի ուրիշը լիներ, նրան էին շնորհավորելու։ Իսկ պետական մակարդակով շնորհավորանքներ, բնականա պիտի չունենայինք, որովհետև մենք պետություն չենք, զրոյից իջել ենք ներքև։ Էսա։ Արցախի կարգավիճակի մասին հիմա շատ քիչ քաղաքական գործիչներ են խոսում։ Ի վերջո ինչպես եք տեսնում այն մասի, այսպես ասած, չի կարող Արցախը մերը չլինել, եթե Արցախը մերը չի, Հայաստան չկա։ Գոյություն չի ունենա Հայաստան։ Դրա համար եմ ասում։ Եթե նորմալ քաղաքական գործիչներ դրենք, իսկ դրանք ունեն, կան գոյություն ունեն, այդ խնդիրները մի քանի տարվա մեջ լուծվող խնդիրները։ Կարող եմ մեկ-մեկ բացատրել ինչը ոնց եւ այլ, բայց իմ բացատրության ոչ թե հետևից պիտի գնալ, այլ բոլորը պիտի կարողանան մտածել, որ Հայաստանը Արցախով է։ Արցախը Հայաստանով է։ Ել չեմ ասում, մեր ամբողջ ազգը Հայաստանով է։ Արցախի հետ միասին։ Պարոն Սարգսյան, մինչև մեր հարցազրույցը դուք ասացիք, որ ովքեր հուսալքված են եւ կարծում են, որ սա վերջն է, այս շենքում անելիք չունեն։ Ձեր լավատեսությունը ինչով է պայմանավորված։ Ես լավատես չեմ։ Ես հիմնավոր բաներ եմ ասում, լավատեսական բաներ չեմ ասում։ Հայ ժողովուրդը այդպիսի ժողովուրդ է եղել։ Այսինքն ոչ թե լավատեսությունների հետևից է գնացել, այլ կարողացել է իր գործը կատարել։ Իմիջայլոց այս խարդախությունները միշտ էլ պատմության ընթացքում եղել են, միշտ էլ մարդիկ են եղել։ Բայց եւ այն հիմնական ուժերը, որոնք կարողացել են մտածել, բնականաբար հնարավոր են դարձրել, որ մեր ազգը շարունակվում է։ Մեր ազգի հետ քանի ազգեր չքացան աշխարհից, կտոր տանկներ են մնացել տարբեր տեղեր։ Դա էլ գալիս է մեր լեզվից։ Մենք միշտ ասում ենք մեր հողը։ Այդ երբ ասում եմ մեր լեզուն, դա մեր լեզուն ու մեր հողն է։ Մենք լեզվով ենք կարողացել առաջ գնալ։ Է հիմա էլ մարդիկ սկսել են անգլերեն, ֆրանսերեն, չգիտեմ, ճապոներեն սովորացնել երեխեքին, որը դրական է համարում, բայց հայ երեխան չէ 7-8-րդ դասարան պիտի սովորի սովորական դպրոցում, նա պիտի տեսնի ժողովրդի վիճակը, մեկի ընտանիքը շատ լավն է, մեկի ընտանիքը վատն է, մեկի ընտանիքը այնպես է, որ երեխեքը չափու ձևի չեն գալիս։ Հենց սովորեց հայերենը, պատմել, հաշվել հայերենով, ինչ լեզու ուզում է թող սովորի, նա հայկական դասերակցությամբ է առաջ գնալու։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես էլ եմ շնորհակալ։